Հարաբերություն ունեցիք մեր հավերան, իքանի թեմաների կոնտրադառնալու, թե ես ժե հան ամբոբ ներկասնեք, թե ձեր տպավորության ինչ դեր ունեցավ Արցախում և ամպոսապիլ էր այս մոտպությունը հետ ոչ, թե իշկանով էլ համահունչ դրամատրությունների և դրամապանությանը։ Գիտեք, անկասկած այդ պահները, որ կապած են Հայաստանի հետ, ուրեմն ազդել են նաև Արցախի իրավիճակի վրա, անկասկած են դեռքան սպասումներ եւ այլ եւ այլ, սակայն Արցախում իրավիճակը մենք պետք է ընդգրկենք նաև այլ կոնտեքստում, խնդիրը նա է, որ մի քանի անգամ այստեղ է ձեզ մոտ նշել ենք, որ Արցախը այլևս զուտ հայ-ադրբեջանական, այսպես բախման կամ Հայաստանի բաղկացուցիչ մաս այս կարգավիճակը չի բնակվում։ Նա տարածաշրջանային և գլոբալ կարևորագույն այսպես պայթուցիկ կետերից մեկն է, որով փորձում են լուծել որոշակի հարցեր այն ուժերը, որոնք փորձում են քաոսը պահպանել սեփական իշխանությունը, որակային և ադրբեջանը պահպանելու համար։ Այս տեսակետից երկու խոշորագույն, այսպես, գործառույթների կիզակետում է գտնվում Արցախը։ Մի գործառույթը, որ փորձում են քաոս տարածող ուժերը իրականացնել, այստեղ մենք դրա հիմնական գործադիրը նաև որպես մահ գործում է, մենք տեսնում ենք նրան անդամ, դա Նատանյանն է, Իսրայելի վարչապետը, բայց նա հանդես չի գալիս որպես Իսրայելի վարչապետ, նա հանդես է գալիս մեծ պրոբլեմներ ստեղծելով նաև բուն Իսրայելի համար, նա հանդես է գալիս որպես այդ գլոբալ ուժերի այսպես ներկայացուցիչ, այսինքն մեկը դա փորձ է կատարում սունիների և շիաների բախում առաջացնել, քաոս ստեղծելու համար տարածաշրջանում և գլոբալ քաոս ստեղծելու համար։ Այս Թեհրանի հետ կապված բոլոր խնդիրները, որ ստեղծվում են, դա կապված է Սունի Շիա բախում առաջացնելու հետ։ Երկրորդը, որի մասին նույնպես այստեղ խոսել ենք, բայց հիմա այսպես մաքսիմալ սրման է բերում, դա թուրքական տարածքի ստեղծելու խնդիրն է, պանթուրքիստական պրոյեկտը, որը սկսած ուրեմն Չինաստանի համար խնդիրներ, ուղիղ Սինջան օգրում ստեղծելու համար, վերջացած Ռուսաստանի և մեծ մերձավորավելուկի պայթյունները ավելացնելու, այսպես տեսակետում։ Ես հիմա կասեմ, այո, իհարկե։ Եվ այս երկու հարթությունները մի կետ կա, որտեղ նրանք խաչվում են, այսպես մի կետ կա, որը այս երկուսը միասին կարող է պայթեցնել, այդ կետը կոչվում է Ադրբեջան։ Այսինքն, եթե Ադրբեջանը ճիշտ ձևով պայթեցնել, ապա երկու հարթություններում է, ուրեմն Շիա սուննական և ընդհանուր թուրքական, առաջանում է կարճ միազում։ Եվ ուրեմն Ադրբեջանը պայթեցնել ասելով, ուրեմն ամենահարմար վիճակը այդ վիճակին բերելու, որ Ադրբեջանի գործողությունները միանգամից այդ երկու բաները շիկացնել են, դա Արցախյան պատերազմ վերսկսելն է։ Դրա համար Ադրբեջանը անդադար հայտարարություններ է անում, որ ինքը գործելու է ոչ միայն Արցախում, այդ որ Նախճեվանի հարցն է բարձրացնում, դա պանթուրքիստական, այսպես, նախագծի բաղկացուցիչ մասն է, և այդ Նախճեվանի անդադար երևալը Հայաստանի մասին խոսել է որպես ադրբեջանական տարածքների, դա իհամ այլևի տեսակետների, մոտեցումների, առավել ևս Ադրբեջանի ժողովրդի քաղաքական ընդհանուր ուրեմն խնդիրների նպատակներ որևէ աղերս չունի, նրանք ենթակա են այդ համաշխարհային գործընթացին։ Եվ այս տեսակետից ես ուզում եմ ասել, Արցախում ինչ կատարվում է, այդ ուժերը, որի մասին ես խոսում եմ, նրանք սահմանափակված չեն, ասենք թե միայն Ադրբեջանով կամ մեծ մերձավորականով, նրանք գործում են և Միացյալ Նահանգներում, և Ռուսաստանում, և առավել ևս Հայաստանում։ Այսինքն, երբ որ մենք տեսնում ենք որևէ բան կատարվում է Արցախում, մենք պետք է միանգամից նայենք շատ լավ, ուրեմն մեկը դրական գործընթացն է, ինչ որ մենք ավանեցինք հեղափոխությունը, որ մենք ավանեցինք կյանքի վերափոխում և այլն, բայց մենք պետք է շատ ուշադիր ենք, որ թույլ չտանք այդպիսի ապակայունացնող գործընթացներ, որովհետև դա կարող է օգտագործվել մի ինչ-որ պահի, երբ որ այդ ուժերը համարեն, որ արդեն
բավարար նախաձեռնել ստեղծում են այդ պայթյուն առաջացնելու։ Ճիշտ քայլել հրաժարականների, հրաժարականների։ Ուրեմն այսպես, անկասկած, ուրեմն որոշակի հրաժարականներ պետք է լիներ։ Օպտիմալ է արդյոք այն, ինչ որ կատարվել է, ավելի օպտիմալը կա։ Ես հիմա խուսափեի հնարավորից, որովհետև բոլոր դեպքերում ինչ որ բաներ արդեն կատարվել են, եւ ուղղակի պետք է ասեմ հետեւյալը։ Այլևս շարունակեն այդ բանը Արցախում։ Ճիշտ չի լինի, այսինքն ինչ է նկատում։ Այդ հրաժարականների շարք, օրինակ, լարվածությունը առաջացրել նաև պաշտպանության համակարգում։ Հիմա պետք է շատ հստակ, ուրեմն, ազդանշան ունի պաշտպանության համակարգին, նաև Հայաստանից, նաև Հայաստանի կառավարությունից և պաշտպանության համակարգից, որ այնտեղ, ուրեմն, գնալու է միայն ամրացման և այլև այլ գործընթաց, սա, ուրեմն, առաջինն է, երկրորդը։ Բակո Սահակյանին ես այսպես վերջին ժամանակներ շատ կարծր քննադատության էի ենթարկում, այն պատճառով, որտեղ նա այդ մաֆիոզ խմբավորման մասն էր, որը ուրեմն տիրում էր Հայաստանում և նա խաղում էր որպես նրա այսպես կից մի մարդ, համակարգ և այլն։ Բայց հիմա հետագա խաղողումը Արցախին ճիշտ չի լինի, կայունությունը պետք է մնա, այսինքն այնտեղ պետք է վերափոխումները և կայունությունը միաժամանակ լինի։ Դա մարդ ես կարծում եմ ճիշտ կլինի, որ Բակո Սահակյանին արդեն կարծես թե պարտադրվել է փիլիսոփայությունը, արդեն կարծես թե նախաձեռնող է նաև Հայաստանի նոր ղեկավարությունը, նախաձեռնությունը պետք է գնա հետևյալ ուղիով։ Ուրեմն իշխանական համակարգում Արցախի և հասարակական համակարգում պետք է ստեղծեն այն համակարգերը, որ մենք ստեղծում են, և ավելի լայն, ավելի խորը, որոնք լրիվ վերակառուցեն կյանքը։ Բայց կայունություն ապահովող, ուրեմն պաշտպանության համակարգերը վերջապես հասկանան, խոսքը գնում է Արցախի պաշտպանական համակարգի, նախարարի և նախարարության մասին, և երկրորդը խոսքը գնում է գլխավոր հրամանատարի Արցախի, ըստ Արցախի սահմանության։ Ուրեմն այս համակարգը պետք է կայուն պահել, Բաքուն պետք է հեռանալ, այդտեղ խնդիր չէ, բայց այո, այո, խնդիրը հենց նաև, որ ամենաճիշտը կլինի այս իրավիճակում, որ այդ երկու տարին ամենաինտենսիվ վերափոխումները գնա, որովհետև Արցախի խնդրում մի քանի անգամ արդեն խոսել ենք նաև այդ բանի մասին, որ Արցախը, ուրեմն Արցախի ճանաչումը ոչ թե պետք է հասնենք դիվանագիտական գործունեությամբ, այլ Արցախը պետք է դառնա մոլորակի լիդերներից մեկը, որտեղ փոքր տեղը բավականին գրագետ ժողովուրդ ունի, ունի հսկայական, ուրեմն, աջակցություն ողջայության կողմից, և հայությունով նրան կարող է աջակցել, ուրեմն, շատ-շատ ուժեր մոլորակի մոլորակի լիդերներից, ոչ ես ասում, իրականում հասարակության վերափոխման տեսակետից։ Մոլորակի լիդերը դժվար է դնել, որտեղ բոլորին չափում են համախառն արտադրությամբ։ Իսկ Արցախը փարկասու այդքան բան ի վիճակի չի իրեր արտադրել, թե չէ կխեղդվեն դրանց տակ։ Եվ այսպես, ուրեմն, խոսքը գնում է լիդերության մարդկային որակների փոխելու և մարդկային հասարակությունը վերաձևավորելու։ Այ այստեղ նա կարող է դառնալ լիդերը թե մեր հեղափոխության, կարող է դառնալ լիդերը իրոք աշխարհում։ Եվ դա կբերի, ուրեմն, մեծագույն փոփոխությունների Արցախի նկատմամբ։ Շատ լավ։ Երեք ազգային ժողովում կառավարության ծրագրեր քննարկում և Արցախի հետ կապված մեր ծանոթ եք Նիկոլ Փաշինյանի մոտեցումը վերահաստատեց, ասելով, որ պիտի կողմ լինի Արցախը, բերելով հաստատքը, որ նախորդ նախագահները հենց մեր ներկայացի չեն, ես ոչ, սա կաշխատի թե ոչ, կա այստեղ վտանգավոր եզրույթ թե ոչ, և ներկայացի ձեզ հայտնի է նաև ադրբեջանական կողմի արարքարձականքը։ Հիմա այսպիսի խնդիր է, Արցախի հետ կապված շատ բաներ պետք է փոխվի, որտեղ կրկնում եմ հեղափոխություն ենք իրականացրել, և դա պետք է բերի, ես ասի, առաջնահերթը որն է, նոր որակներով կյանք ստեղծելը, դա ամենաուժեղ կրվանն է, ամենաուժեղ այս աշխարհում։ Բայց բացի դրանից պաշտպանական համակարգերը նույնպես պետք է աշխատեն, պաշտպանական, քաղաքական, որտեղ եթե քաղաքականը չի աշխատում, կարում է պաշտպանելու զինվորը։ Իհարկե զինվորի հետ կապված բոլոր համակարգերը պետք է հիմա իդեալական վիճակի բերել, այս տեսակետից ես ասացի, Հայաստանում նույնպես գործում են Նատալիախոյի համակարգերը, ոնց որ ասացի, գործում են, ուրեմն, Ռուսաստանում, գործում են Միացյալ Նահանգներում, համարյա ամբողջությամբ կեցված է Ադրբեջանի կառավարումը և այլն, և մի շարք տարածաշրջանի երկրում, Սաուդյան Արաբիայի, մի խոսքով, շատ հզոր համակարգ է, ես նորից եմ կրկնում, հանգարկ չընդունացնեք Իսրայելի հետ, խոսքը գրում է մի մարդու մասին, որը համաշխարհային, ուրեմն, կառավարման համակարգի մենեջերն է մերձավոր արևելքի և ավելի լայն այսպես շրջանակներում։
Եվ այս ուրեմն համակարգերը կան նաև Հայաստանում, եւ ամեն կերպ ես ինչի զգուշացեցի ներքաղաքական վիճակի մասին։ Նույնը կա Արցախում, որ պետք է զգուշ լինել, որտեղ նա կարող է ուրեմն դիմի այստեղ քայլերի, մարդիկ չհասկանալով բանով գնան ապակայունացման, թուլացման այսպես ուղիով։ Երկրորդ բանը, դա կապված է բանակի հետ։ Արցախի բանակը հիմա ունի ամեն ինչ, որպիսի պաշտպանությունը Արցախի պաշտպան մակարդակով իրականացնի։ Եթե ամեն ինչից մի որևէ բան հիմա պակաս է, դա գալիս է նրանից, որ Հայաստանի պաշտպանության համակարգում առաջացված են խոչընդոտներ։ Այդ խոչընդոտները անհապաղ պետք է պարզվեն։ Դա կարող է ձևավորվել որպես թափթփություն, անպատասխանատություն, կաշառակերություն եւ այլ եւ այլը։ Ներկայիս պաշտպանության նախարարը եւ կառավարությունը պարտավոր են շատ հստակ ստուգել այդ բոլոր խողովակները, որովհետև ամեն մի Արցախի թուլություն բերելու է նրան, որ արգումենտները Ալիևի հետ խոսողների ավելանալու են։ Այսինքն Ալիևին անընդհատ պարտադրում են, ինքը առայժմ խուսափում է զուտ պատճառով, որտեղ կան մեծ պարտադրողներ, որոնք ասում են՝ «Տերից էլ շարժվել ես, դարձեր կմնակելած»։ Այդ այն ուժերն են, ես մի քանի անգամ նշել եմ, համաշխարհային դրսևորում է այդ ուժերի, դա ուրեմն Տրամփի միացյալ նահանգներն են, ուրեմն զինվորականների եւ ուրեմն նոր աշխարհի փիլիսոփայությունների Ռուսաստանը եւ ուրեմն Չինաստանը ամբողջությամբ միակ ամբողջական համակարգն է սովորական։ Ուրեմն քարտինա, ինչ հետագա որ եզրույթ կա այստեղ։ Եթե հետագա որ եզրույթ կա, միկրոֆաշիզմի ասած մեջ որ Արցախը պիտի դառնա։ Ուրեմն այսպես է, նոր գաղափարներով երբ որ հանդես է գալիս, նախորդ պետք է ընտրել ամենաէֆեկտիվ համակարգերը։ Եվ այդ համակարգերը պետք է լինեն լրիվ ինտեգրուն։ Արցախի հարցը, որ շոշափում է, շոշափել է միշտ մեր այսպես քաղաքական բնակում, եւ արդեն Ադրբեջանը սովոր է միշտ այդ արճակատումը լինում է դրա շուրջ եւ այլն։ Բայց հիմա մենք ունենք շատ ուժեղ քայլ։ Եվ վերջերս հավիսին, որովհետև շատ մեծ ինտենսիվությամբ մտա այս գործառույթների մեջ, ես զրուցում էի օրինակ այնպիսի այսպես պատրաստված եւ անիմաց գործի հետ, ինչպես ուրեմն պարոն Սիրադարյանն է Ֆրանսիայից, որը ժամանակին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Կոֆի Անանի խորհրդականն է եղել, եւ նա ուրեմն համաձայնեց, որ այն փաթեթը, որ նրանք ներկայացնում են հիմա Թուրքիայով, այսինքն Թուրքիայի նրանք ներկայացել են մեղադրանքներ ցեղասպանության հետ կապված, միջև ցեղասպանության գործառույթը շատ ավելի լայն է եւ շատ ավելի երկար։ 130 տարի առաջ սկսել է հայերի հանդեպ իրականացվել ցեղասպանության ծրագիրը։ Ինչու ոնց մի քանի անգամ խոսել ենք, որովհետեւ հայությունը դիտարկում է որպես քաղաքական ալտերնատիվ գրող համակարգ, եւ նա պետք է տարալուծվի, անպայման չի ֆիզիկապես ոչնչացվի, բայց չլինի որպես ամբողջականություն, որ չներկայացնի այն որակները, որոնք կարող են բերել այլընտրանքային աշխարհի։ Եվ այսպես ուրեմն հայության հանդեպ կատարվում է ցեղասպանություն մեծ մերձավոր արևելքի գոտում ամբողջությամբ, որտեղ գտնվում է մեր բնորանը, հայոց ներաշխարը, ինչպես նաեւ մեր քաղաքական տարածքը, հայկական հին այսպես բաներ, քաղաքական օջախներ կան ուրեմն Սիրիայում, Լիբանանում, Իսրայելում, Իրաքում, Ադրբեջանում եւ Հյուսիսային Կովկասում։ Այս բոլոր տերերը թիրախավորված է եղել 130 տարի արդեն մոտ հայությունը, եւ թիրախավորված է մինչեւ այսօր։ Ուրեմն նոր գործոնը ինչու՞մն է։ Եթե հայությունը այդ փաթեթով հանդես գա եւ Ադրբեջանում կատարված ոչ միայն վերջին 30 տարվա իրադարձությունները, այլ նաեւ ուրիշ իրադարձություններ, մի ամիս առաջ մտածես ամերիկյան համալսարանում մի զեկուցում էր լսվում, ուրեմն թե ինչպես 48-ից 53-րդ թվերին ադրբեջանցիներին տեղափոխել են Հայաստանից Ադրբեջան։ Մենք իջավրի ուրեմն ջրամբարը երբ որ կառուցվել է, այնտեղ պետք է խնամվեին բամբակի դաշտը, եւ ադրբեջանցիներին ուրեմն Ադրբեջանի կենտրոնի պահանջով Սովետական Միության կենտրոնը ուղարկում է Մինգեչաու, որպեսզի այնտեղ բամբակ աճեցնեն։ Իրականում նրանց բոլորին տեղափոխում են Հյուսիսային Արցախ։ Այնտեղ հայերը, ուրեմն հայերը Հյուսիսային Արցախով միացնում էին Հայաստանը Արցախի հետ, Լեռնային Արցախի հետ։ Եվ այս վերաբնակեցումը բերեց նա, որ հայերը սկսեցին սրընդած այնտեղից արտագաղթել, ուրեմն Հյուսիսային Կովկաս, եւ կապը Հայաստանի եւ Արցախի միջեւ հաստորեն վերացվեց հայկական կապը։ Հայկական կապը համարում եմ չեն, արդեն 3-րդ անգամ են բացնում։ Ես կարծես թե դուք ուղղակի պատասխան եք։ Դուք հարցնում եք։ Սա
ուրեմն լավագույնը եւ վտանգավորը չէ, ես ասում եմ, դրա հետ կապված ստանդարտ վտանգը կա, որ երբ որ Հայաստանը խոսում է 5 գլիշերով, նա խոսում է այն համակարգի մեջ, որը կոչվում են մադրիդյան սկզբունքներ, մադրիդյան գործընթաց։ Իմ ասա 5 գլիշեր է, թե նորը նոր է։ Ուրեմն դա այդ սկզբունքը, որ պետք է վերադառնա, անընդհատ կրկնվել է։ Ռոբերտ Քոչյանի օրը դա երկներ է վերում Նիկոլ Փաշինյանը, դա աշխատող եզրույթ է, թե ոչ։ Այս եզրույթները գտնվում են, քանի որ նախորդ պարադիգմայի ընթացքում նրանց ազդեցությունը, գործնե էֆեկտը եւ այլն ընդհանուր առմամբ սարքեր են։ Եթե իհարկե տերությունները չեն ասել, որ տվեք դա, հիմա մենք դրանով ուզում ենք խառանել, բայց անգամ եթե անգամ նրանք ասել են այդ բանը, ես ես ամբողջ խճանկարը տվեցի, որպեսզի հասկանան։ Այդ մեծերում ով է դրսևորվում, երբ որ մեզից մեզ այդ Մոսկվայից որևէ մեկը խոսում է, ես չգիտեմ, դա խոսում է ով, այն Ռուսաստանը, որ Ռուսաստան է, թե այն Ռուսաստանը, որը համաշխարհային կառավարման համակարգ է։ Երբ որ Ամերիկայից է խոսում, ես չգիտեմ, այն Ամերիկան, որ Թրամփ է, թե այն Ամերիկան, որ ընդդիմադիր է Թրամփի եւ այլն։ Այս հայտարարությունից հետո ինքը միայն Ադրբեջանը Արցախի կողմը չմասնակցի ինքը, իսկ մենք Նիկոլ Փաշինյանը թույլատրած ենք գնալու, ինչպես է գնալու։ Ես չի հայտարարություն է անում, Ադրբեջանը կան կողքը, ուղիղատում է ներկայացնում եւ ինքը գնում է, այսինքն նորից շարունակում են միջերաշխությունը։ Այս դատողությունները, ուրեմն, որոնց շրջանակում մենք խոսում ենք, դրան մի այսպես բացական կողմ ունեն։ Մենք փորձում ենք հարցը պահպանել այն պարադիգմայում, որը ստեղծել է Մադրիդյան գործընթացից, Մադրիդյան գործընթացը այդ համաշխարհային տխուր համակարգերի գործառույթ է։ Հիմա մեզ պետք է այդ գործընթացը երկրորդականացնել։ Նա պետք է ընթանա, ես չեմ ասում նա դադարի, բայց երկրորդականացնել։ Իսկ երկրորդականացումը գնում է նոր ծրագրերով։ Ես հիմա համարում եմ, որ մեր ամբողջ բնակը պետք է կենտրոնանա այն նոր ծրագրերի վրա։